ինձ երբևէ համոզել է։ Այդ չէ արդեն։ Ինչպես տեսնում եք, ինքս առաջարկեցի։ Լսում են ձեզ ուշադիր։ Պարոն նախարար, հունվարի 22-ից ուժի մեջ է մտնում առողջապահության նախարարության սահմանափակումները, COVID-ի հետ կապված, հանրային տարածքներ PCR թեստով և կամ պատվաստումը հաստատող ապացույցով ներկայանում, բայց ցանկի մեջ հետաքրքիր է, որ չկան ուսումնական կենտրոնները, դպրոցները, համալսարանները, որտեղ մարդկանց թիվը ավելի հոսք ավելի շատ է, քան օրինակ ասենք ռեստորան սրճարաններում, սա ինչով է պատճառը։ Չէ, բուհական, կրթական ավելի ճիշտ հաստատություններում արդեն կար սահմանված կարգ և այնտեղ գործի այն կարգը, որը որ եղել է, այսինքն գիտեք, որն էր այդ կարգը, կամ պատվաստում, կամ թեստի առկայություն։ Կրթական հիմնարկները ինչ-որ իմաստով հաստատուն անձնակազմ ունեն, այդ պատճառով այնտեղ կմնա այնպես, ինչպես եղել է, ու այսքանը։ Ուրիշ։ Հնարավոր է, որ քան որ այսօր տարածվեց տեղեկությունը, որ վերելի բարձրանում է ինչ-որ սահմանափակումներ մտցվել։ Չէ, այս պահին որևէ միտում չկա, մենք հուսով ենք, որ ամեն ինչ լավ կլինի, ըստ իրավիճակի համապատասխան որոշում կկայացնի, բայց եկեք տրամադրենք մեզ, որ չենք սահմանափակի, որովհետև ցանկացած սահմանափակում, կրթական համակարգում դա մեծ ստրեսներ է, դա ուսումնական գործընթացի տեմպից ընկնելը, թե դպրոցում, թե բուհերում, և մեր երեխաները, մեր կյանքը դրանից բավականին բարդանում է, կրթության որակը տուժում է և այլն, այնպես որ եկեք օպտիմիստորեն նայենք և հուսում ենանք, որ ամեն ինչ լավ կլինի։ Այս պահին գուշակություններ անել հնարավոր չէ։ Կներկայանաք 24-ից, դա բավարար է։ Շնորհակալություն հարգելի լրագրող, ինչու ես ասի ներկայացեք, որպեսզի ես ձեզ խնդրեմ, որ այդ հարցին ես հիմա կպատասխանեմ անկասկած, բայց հարցի առաջի բառը կարծում եմ նախադասությունը ճիշտ չի կարծում, երբևէ հետաքրքրվում եք նման ձևակերպումը մեր հայերեն լեզվով իր մեջ որոշակի իմաստ է պարունակում և կասկածում եք դուք, այսինքն դուք կասկած ունեք, որ մենք ընդհանրապես, դե ուրեմն հարցը երկու մասից է բաղկացած, ես առաջինը պիտի փարատեմ ձեր կասկածները ավելին, ոչ պակաս քան դուք և ոչ պակաս քան որևիցե մեկը, և դա պետք չի կապել պաշտոնի հետ։ Երկրորդ մասը հարցի արդեն կապված պաշտոնի հետ։ Իհարկե ոչ միայն հետաքրքրվում ենք, մենք տեղեկացված ենք, եթե դուք տեղյակ չեք, ձեզ տեղեկացնեմ, բայց հարցը բազմաթիվ անգամ քննարկվել է և կառավարության նիստերում, և տարբեր ասուլիսներում, որ անկախ կրակոցներից, անկախ լարվածությունից, սահմանամերձ, մարզերում, և ոչ միայն սահմանամերձ, ընդհանրապես կրթական համակարգում, հանրակրթությունում, մենք որոշ տեղերում ունենք վերջագույն խնդիրներ, այդ ունեցել ենք, հիմա էլ ունենք, բայց բնույթը փոխվել է, այսօր ստեղծված համակարգը լիովին թույլ է տալիս, որպեսզի
այն դպրոցներում, որտեղ ուսուցիչներ չկան, որտեղ տարբեր պատճառներով կոմպլեկտավորված դասարաններ այսպես չկա, փոքրականակ աշակերտական կազմի հետ կապված խնդիրներ, ուսուցչական կազմի. Այսօր մենք ունենք հեռավար կրթության համակարգ, լավագույն ուսուցիչները մեր, որոնք հաշվառված են, ըստ անհրաժեշտության մենք կազմակերպում ենք այդ հեռավար դասընթացները և արվում է ամեն ինչ, վստահեցնում եմ ձեզ, որպեսզի կրթական գործընթացը այդ մեր բարդ կետերում չտուժի և ծրագիրը ամբողջությամբ կատարվի։ Իհարկե, լավագույն լուծումը այն է, երբ որ լինեն լիարժեք դասարաններ, երբ որ լինեն ուսուցչական լիարժեք կազմ, որակյալ ուսուցիչներով, բայց գաղտնիք չէ, որ իհարկե որոշ տեղերում, մարզերում, սահմանամերձ մարզերում այդ նման խնդիրները կան, բայց մենք գտել ենք այդ լուծումը ժամանակակից ուրեմն մեթոդներով և գնում ենք, բայց դա չի նշանակում, որ մենք չենք զբաղվում նաև մյուս հիմնական խնդիրների լուծմամբ, այն ինչի ես թվարկեցի քիչ առաջ, հա, այսինքն դպրոցների այնպիսի այս խոշորացված համայնքների հետ կապանի ծրագիրը դուք գիտեք, այսինքն որպեսզի մի քանի դպրոց այսպես աշակերտական կազմը համախմբվի և մեկ դպրոցում անցնեն լիարժեք դասընթացներ և այլն և այլն։ Այդ մանրամասը կարող եք ծանոթանալ մեր ծրագրում։ Ապահում Դումանյան նախարարության կողմից տեղեկություն եղավ, որ պետք է հրաժարվել կիսամյակային գրավոր աշխատանքների մոտեցումից սովորողի կիսամյակը փակելով ստացած գնահատականների միջոցով։ Կմանրամասնեք ինչ փոփոխություն է դպրոցներին է վերաբերվում, ուղերին է վերաբերվում։ Այդ գրավոր դինեք մանրամասը պատասխանենք, այդ ինչ չէ, ես բուհերի մասով հարցը լավ չհասկացա, ոնց որ դուք հարցը լավ չձևակերպեցիք, ես չհասկացա, ով է հայտարարել։ Պետք է թե հրաժարվել ենք։ Չէ, այս պահին նման որոշում չկա, միգուցե դա ինչ-որ կոնտեքստից վերցրած մի բան է, խնդրում եմ ճշտեք, եթե ավելի հստակ կձևակերպեք հարցը, փորձենք պատասխանել։ Միգուցե փոխնախարարը որոշ հարցեր ինքը հանրային տիրույթում փորձում է քննարկել, կարծիքներ հավաքագրել ուսուցիչների, ծնողների և այլնի, եթե հանրակրթության մասով է, ինքը այո, ես տեղյակ եմ, որ բազմաթիվ հարցեր է շրջանառում տարբեր հարթակներով, որպեսզի ավելի այսպես բազմակարծությունը ինքը իմանա, տիրապետի և ծնողական կազմի և ուսուցչական կազմի, որովհետև գիտեք ամենատարբերն են կարծիքները, միգուցե դա է նկատի ունեք, ես չեմ կարող ասել, բուհերի մասով չկա իման բան, չէ կարծում եմ, հարցը հստակ չի։ Շատ մարզերում, համայնքներում, հասկավորապես սահմանամերձ, գաղտնիք չէ, որ որոշակի հաստիքների գծով առարկաների ուսուցիչների թափուր տեղեր կան և մի ուսուցիչը մի քանի առարկան է հետարտակում դպրոցում։ Ձեր հարցն է, քիչ առաջ ես պատասխանեցի 24 նյուզին։ Հարցնում եմ, արդյոք ատեստավորման գործընթացը թույլ է տալի հրացնել։ Ատեստավոր ատեստավորման։ Չէ, դա այդ գործընթացը և ատեստավորման գործընթացը։ Այսինքն նոր որակավորում ծանալ և այդ հաստիքը նրանցում է։ Չեմ հասկանում, ու քիչ լավ ձևակերպեք է հարցը։ Չէ, լավ չէ, դուք ասում եք որոշ դպրոցներում կան ուսուցիչներ, սահմանամերձ դպրոցներում կան ուսուցիչներ, որոնք մի քանի առարկա են դասավանդում, շատ լավ։ Շատ լավ, շատ լավ, շատ լավ, շատ լավ, շատ լավ, շատ լավ։ Այս գործընթացում ինչ քայլեր եք ձեռնարկում և ատեստավորման գործընթացը ընդհանրապես ազդում է
խնդիրը լուծելու վրա, թե ոչ։ Որ ատեստավորում է, մենք երկու տեսակ ատեստավորում ենք, պարտադիր եւ կամավոր։ Որ մեկը։ Ախր դրանք իրապես տարբեր բաներ են, դուք մի հարցով ուզում եք ամբողջ ոլորտի ներդրությունները պատասխանը ստանաք։ Կոնկրետ հաստվեք, ես կոնկրետ պատասխանում եմ։ Հարգելի լրագրող, մի հատ ներկայացեք։ Մանյա Պողոսյան, Արմենիա թե ներածա։ Արմենիա, օ, Արմենիա թե դե, շատ հաճելի է։ Այդպես ասեք, որ հասկանամ հարցը, որ իմանամ ոնց պատասխանեմ։ Պատասխանում եմ ձեր հարցին, հարց համար մեկ, պարտադիր ատեստավորում, ցանկացած ուսուցիչ պարտավոր է անցնել որոշ պարբերությամբ, օրենքով սահմանված պարբերությամբ, պարտադիր ատեստավորում, եթե չի անցնում, ինքը իրավունքի ուսուցիչ աշխատելու։ Շատ լավ, հիմա ենթադրենք մի ուսուցիչ մի դպրոցում աշխատում է ու մի քանի դաս է գալիս, հիմա նա պետք է անցնի իր պարտադիր ատեստավորումը, որպեսզի նա ուսուցիչ։ Հիմա դրանից տվյալ դպրոցում ուսուցիչների քանակը չի շատանալու, որ մի ուսուցիչ անցավ ատեստավորում, հետևաբար ատեստավորումը դա օրենքի պահանջ է և չի լուծում այն խնդիրը, ինչը դուք բարձրաձայնեցիք, որ ուսուցիչների պակաս ունենք մարզերում, ցամանամերձ շրջաններում։ Երկրորդ մասը հարցի, կամավոր ատեստավորման վերաբերյալ, եթե տեղյակ չեք, տեղեկացնեմ, կամավոր ատեստավորումը ինքը բառը ասում է, դա կամավոր ատեստավորում է, ուսուցիչը գալիս է և ատեստավորվում է որոշակի առարկայի գծով, չի կարող 5 առարկայի գծով գալ և ատեստավորվում, այդպես բնական չի, հա, ատեստավորում է ինչի համար, դու գիտեք ինչի համար, որպեսզի կամավոր ատեստավորումը լրացուցիչ խթան է, որպեսզի ավելի այսպես մենք դավարչունք դրսևորած ուսուցիչներին 30-50% լրավճար, այսինքն բանկ, պատասխանեցի ձեր հարցին, բայց երկուսն էլ կապ չունեին ձեր հարցի սկզբնական հարցադրման հետ, ինչը վերաբերում էր, որ ուսուցիչների պակաս կա, եթե պայծառ ապագայում այս ամենը կդառնա հրապուրիչ այնքան, որ ցանկանան շատերը ուսուցիչ դառնալ և գնալ մարզեր, միգուցե կլուծվի այս ճանապարհը, բայց չեմ կարծում, որ դա է հիմնական լուծումը հարցի։ Հարցի հիմնական լուծումը շատ ավելի բարդ է, ավելի խորն են խնդիրները, մանկավարժական կրթության, մարզերում մեր աշակերտական քանակի հետ կապված, գիտեք այս տարի օրինակ մեր գյուղերից մեկում մեկ առաջի դասարանցի կար ընդհանրապես։ Որ առարկայից։ Ինֆորմատիկա, ինֆորմատիկա չի եղել այս տարի, ինչպես գիտեք, ինչպես նաև տեղեկատվական տեխնոլոգիաներ չի եղել։ Հա, մաթեմատիկա, որ գիտեք, լինի, կարծում եմ, պիտի հաղթահարը։ Չէ, իհարկե, չէ։ Եվ այս տարվա տեսնել, այս տարվա, չէ, հարգի լրագրող, այդ գործընթացը, դա մասնագիտական գործընթացը, որով զբաղվում է գնահատման և տեստավորման կենտրոնը, աչքի անցկացրել եմ այս տարի պաշտոնի այսպես դիրքից ելնելով հետաքրքրություն առաջացավ, բայց եթե ձեզ հետաքրքրում է իմ հետաքրքրությունները տեստերի ընդհանրապես ընտրության քննությունների հետ կապված, բավականին ինձ համար այնց ոչ պրոֆեսիոնալ դաշտ է դա, միշտ չի, որ տեստերին ես ուշադրություն եմ դարձնում, որովհետև սովորաբար այդ հարցը ուզում է
առաջատ դիմորդներին եւ կրկնուսիսներին, ովքեր դիմորդի հետ պարապում են, բայց ինձ ավելի շատ վարսագույն կրթության տեստերը, մեր մասնագիտական հարցաշարերը, ծրագրերն են հետարքրել, քան ընդունելության քննությունների հարցերը կոնկրետ ինձ, որովհետեւ վստահաբար գնահատման եւ տեստավորման կենտրոնը մասնագիտական լուծումներ է տալիս այն մարդկանց հետ, ովքեր այդ դաշտում են աշխատում, եկեք դպրոցը եւ բարձագույն կրթությունը մի քիչ տարբեր դաշտեր են։ Ես շնորհակալություն հայտնեմ նման հարցի համար, որ դուք ինձ տվեցիք հնարավորություն, դե հիմա ուրեմն կլսեք ինձ։ Կլսեք, բայց մինչև ինչպես միշտ հարցի պատասխանին ասել, նախ կխնդրեի, որ ներկայանայիք։ Կրկին Երևան ՏԴ շատ հաճելի է։ Ես ոնց կրկին։ Դուք էլ չեք Երևան։ Այո, ՏԴ, լավ, կրկին ՏԴ։ Հիմա ուրեմն երրորդը ՏԴ, հա։ Շեփ համբերեք։ Համբերեք։ Ես նախ պիտի ձեր հարցադրումների խմբագրում անեմ։ Հայերեն դաշտ բերեմ, բերեմ պրոֆեսիոնալ դաշտ, առավել ևս լրագրողական դաշտ, որտեվ լրագրող լինել դա չի նշանակում ցանկացած ձևակերպումով ցանկացած միտք որպես հարց տամ։ Ոչ, ես որակավորում պիտի տամ, որտեվ կներ այդ մի ընդհատեք ինձ։ Կարող չընդհատել, խնդրում եմ չընդհատեք, որովհետև ինչի ես ինձ թույլ տվեցի որակավորում տալ, դա պատասխանն էր ձեր որակավորումներին, որոնք դուք ասեցիք, կեղծ դիպլոմ, կեղծ դիպլոմ որակավորում է հարգելի լրագրողներ, ավելին, դա որակավորում է եւ սխալ որակավորում է, որտեղ այստեղ կեղծ դիպլոմ հասկացություն ընդհանրապես չկա։ Եվ դուք նյութը, որ մատուցում եք մեր հանրությանը, դրա համար ես ձեզ շնորհակալություն հայտնեցի, որ հնարավորություն տվեցիք ես հիմա այդ թեմային անդրադառնալ։ Որևիցե կեղծիքի մասին խոսք չկա։ Ինչու եք դուք այդ նյութը այդպես տարածում մեր երկու մարսպետների հետ կապված։ Խոսքը լրիվ ուրիշ բանի մասին է, խնդրում եմ, հարց տալուց առաջ հարցի նյութը մի հատ խորացեք, օրենսդրական դաշտը ուսումնասիրեք, ժամանակագրական ամբողջ այդ շրջանը ուսումնասիրեք, նոր ձեր ասած եզրահանգումներ կամ որակավորումներ, որևիցե մեկի այդ դիպլոմ չանվանենք, այդ փաստաթուղթը ներկայացրած կեղծ չի։ Խոսքը գնում է ուրիշ բանի մասին, որ այդ բուհը, այդ կազմակերպությունը, որը կոչվում է ուսումնական հաստատություն բարձրագույն, հավատարմագրված չի։ Սրամա, դա չի նշանակում, որ այդ փաստաթուղթը կեղծ է։ Չի կարելի նման բան ասել։ Դա չի հավատարմագրված այդ բուհը, չհավատարմագրված բուհերի շրջանավարտների համար 2003 թվականից մինչև 2017 թվականը տրվել է ամեն տարի հնարավորություն, որ ցանկացողները, ովքեր ունեն չհավատարմագրված բուհի ավարտական փաստաթուղթ, այսպես ասած դիպլոմ, կարող են գալ եւ ստանալ պետական նմուշի դիպլոմ, հանձնելով պետական ավարտական քննություններ Վիազոր մարմնի կողմից, ուղղորդվելով այս կամ այն պետական բուհ, ավարտելով, ուրեմն հանձնելով պետական քննություն։ Դե գիտեք, 15 տարի է ստեղության այդ պրոցեսը գնացել, մինչև 17 թվականը,
Բայց հիմա հանգամանքների բերումով վստահ եմ հիմա էլ այսօր էլ կան մարդիկ, որոնք այն ժամանակ չեն եկել, բայց վաղը կարող է խնդիր ունենալ դիպլոմը։ Այդ պատճառով հարցը տարօրինակ է, ես չեմ ուզում անվերջ խոսել, պատասխանեմ ինչ ենք մենք անում, ուզում անել։ Ուզում ենք հարցին, այս հարցին տալ հիմնորը ամբողջական միացություն գոնե այն շրջանի համար, որ մարդիկ ընդունվել են այդ բուհերը, վճարել են, օրինական ձևակերպել են, վարձավճար են, ուսման վարձի գումար են վճարել։ Այդ մարդիկ մեղավոր չեն, ասենք 96, 7, 8 թվականին, 9 թվականին ավարտածը կամ 96 թվականին ընդունվածը։ Ինչ մեղք ունի այդ շրջանավարտը, երբ որ 2003-ից պիտի ինչ-որ նոր օրենք գործեր կամ 2002-ից կամ 98-ից։ Հասկանում եք, լուծումները լավ չի տրվել, լուծումները լավ չի տրվել։ Հիմա մենք մտածում ենք լավ լուծում գտնենք այս իրավիճակի, որպեսզի դա մեր հարգելի գործընկերներ, իդեպ դուք խոսում եք անձերի մասին, որոնք շատ հարգելի և շատ մեծ ներդրում ունեն, պարոն Պետրոսյանից եք դուք խոսում։ Պարոն Պետրոսյանը կյանքն է դրել մեր երկրի համար, մեր ժողովրդի համար, մեր ռազմիդաշտում իր կյանքը ամենուր, դուք այսօր դրել եք, ասում եք կեղծ դիպլոմ ունի այդ մարդը, ով ասեց կեղծը։ Հարգելի լրագրող, ես խնդրում եմ ձեզ և պահանջում եմ ձեզանից ճիշտ արտահայտվեք, կեղծ չի, կեղծ չի, որևիցե ենթադրություն չի կա, նույն ձևով կարելի է ենթադրել, որ մեզանից յուրաքանչյուր այստեղ չգիտեմ ինչ է։ Էդ ու շարցա։ Չէ, ներկայացրել այն ինչ ունեցել է, մեկ վարկյան։ Այլ հարց է, որ տվյալ օրվա ֆորմալ պահանջները այլ են եղել։ Սա այլ թեմա է, բայց մի ասեք, ինքը չի, մի մեղադրեք իրեն։ Ես այդքան տեղեկացված չեմ, ես կպատասխանեմ, հիշեք այս ամենը։ Հիշում եմ ավարտել պարոնահարը, եւ ինչու չի դրվում կայքերում, եթե իրենք ունեն նորմալ դիպլոմ, օրենքին համապատասխան, որևէ օրենքի դրույթը չի խախտվել, ինչու կայքերում չեն տեղադրում իրենց բարձրագույն պետության դիպլոմները, ինչու չէ պահանջում, դա պարտադիր է, չէ՞։ Երկին երկրորդ անգամ եմ պատասխանում։ Պարտադիրը հետևյալն է, այսօրվա գործող կարգով, որքան ես եմ տեղեկացված, պիտի լինի պետական նմուշի դիպլոմ, այսինքն հավատարմագրված բուհի դիպլոմ։ Այսօր մենք ունենք բազմաթիվ մասնավոր բուհեր, որոնք հավատարմագրում չեն անցնում։ Տոկներեք, մի րոպե, հարգելի լրագրող, դուք ինձ մի առաջադրանքներ տվեք, թե ես որ նյութեր որտեղ պիտի կարդամ, ես եմ ձեզ, ես ձեզանից հիմա պատիվ եմ պահանջում, դուք հիմա ճիշտ հասկացա, որ մեղադրում եք կամ հայտարում եք, որ Սյունիքի մարզպետը կեղծ փաստաթուղթ է ներկայացրել, դա է ձեր պնդումը։ Մեկ վարկյան, դուք քիչ առաջ ասել եք, հուսով եմ ձայնագրությունը գնում է, հիմա մենք շատ հանգամանորեն լսելու ենք ձեր հարցը և հարցի մեջ հնչած պնդումները։ Ճիշտ եմ հասկացել, որ դուք ասեցիք, որ շատ անհասկանալի է, ինչպես կարող էր այս թվականին, այս ինչ ֆակուլտետը, որը ինչ-որ սենց բան էր, որտեղից բխում էր, որ դա կեղծ է, և կեղծ բառել օգտագործեցիք, եթե չեմ սխալվում։ Այո, եղել է, բայց դուք կենթանի իմ դիմաց կանգնացեք, նյութն է կարևոր, թե դուք։ Ես ձեզ կենթանի շփման մեջ հարց եմ տալի, դա այդպես է, թե ոչ։ Դուրեմը ձեր նյութը կկարդաք, ինձ կպատասխանեք։ Ես
Ես ուզում եմ ձեր շուրթերից լսեմ իմ հարցի պատասխանը։ Մի հղեք ինձ։ Մի հղեք, հարգելի լրագրող, քաջություն ունեցեք։ Լրագրողական քաջություն դրսևորեք եւ ասեք այո կամ ոչ։ Պարոն նախարար, դուք ասեք այո կամ ոչ։ Ես կամ այո կամ ոչ։ Այո, ես պնդում եմ, որ եղել է օրենքի հակումած նշանակում։ Նշանակման մասին եք խոսում, թե փաստաթղթի։ Ես մաթեմատիկոս եմ ու շատ բծախնդիր եմ մտքի ձևակերպումներին։ Հիմա դուք նշանակումից եք խոսում, թե դիպլոմից։ Կկողնորոշվեք, ինչ կասեք, հաջորդ հարցը։ Ավելորդ եմ համարում արձագանքել, այսքանից հետո դուք համառորեն ինչ-որ կրկնության ցիկլի մեջ եք ընկել, անընդհատ մի բան եք կրկնում, բայց վերջապես ընդունեցիք, որ դուք ոչ կորեկտ հարց տվեցիք, վերջումը պարզվում է, դուք նշանակումից եք խոսում։ Քիչ առաջ ասում եք դիպլոմը կեղծ է, հիմա ասում եք չէ, ես ասում եմ, որ ճիշտ չեն նշանակել։ Լավ, դրանք տարբեր հարցեր են, խնդրեմ։ Կարծում եմ ոչ։ Կարծում եմ ոչ, որ դիմաց լինեին, ես կարծում եմ այսօր այս ժամանակ չենք ծախսի ու ափսոս որ չեն դիմել։ Ենթադրում եմ, կռահում եմ, ինչի չեն դիմել, ուղղակի չեն մտածել, որ մի օր կարող է դա իրենց պետ գա։ Չէ, իրեն կարող է տեղեկացված են, չեն ախր այդ ամեն պահանջներից, հասկանում եք։ Ինչ ասում են, որ չեն դիմել, այդ գործընթացը չեն անցել, դա չի նշանակում արդեն, որ այդ դիպլոմը անվավեր։ Ոչ, ոչ իհարկե, իհարկե ոչ, այս սա է ամբողջ հարցը, հարգելի նայեք, նա կեղծ չի, դա օրինական դիպլոմ է, կարգավիճակի խնդիր է, կարգավիճակի խնդիր է, ինչ է նշանակում կեղծ։ Օրինակ, դուք եվրոպական մի բուհում կամ եվրոպական մի գիտական ընկերությունում կամ եվրոպական երկրներից մեկում գնացել սովորել եք եւ PhD ծրագիր եք սովորել եւ ստացել եք PhD աստիճան, հա? Եվ եկել եք եվրոպական, չգիտեմ, ֆրանսիական, գերմանական կամ մեկ այլ երկրի PhD դիպլոմով եկել եք, ինքը օրինական լրիվ տեղը է։ Բայց եթե այստեղ օրինակ ինչ ասեմ, ֆորմալ ասեմ, բուհերից մեկում է ռեկտորի ընտրությունը հայտարարված, որտեղ առնվազն գիտությունների թեկնածը պիտի լինի, չէ՞։ Եվրոպական PhD այդ դիպլոմով դուք չեք կարող դիմել։ Ինչու՞, որտեղ նա նոստրիֆիկացված չի Հայաստանի Հանրապետությունը։ Բայց դա ոչ մի խնդիր չի ձեզ համար, այդ դիպլոմով հենց կդիմեք բարձրագույն որակավորման կոմիտե, կասեք ես պաշտպանել եմ, սա այն դիպլոմը, ինձ տվեք հայկական նմուշի, Հայաստանի Հանրապետության կառավարության սահմանված նմուշի վկայական գիտական աստիճանի արգայությունը հավաստող, ձեզ կտամ, առանց որևիցե խնդրի, այդ այնց հետո դուք կարող եք դիմել։ Հասկանում եք, կարգավիճակի խնդիրը այն փաստաթուղթը կեղծ չի, ինչպես փորձում են մատուցել, կեղծիքի մասին չի խոսքը։ Ունեն վկայականը, վկայականի կարգավիճակը այն չի, ինչքան ես եմ հասկանում, մարզպետը մեղք չունի, դիպլոմը դիպլոմը, բուհի։ Չէ, դե հիմա ես այստեղ դատարան չեմ, չեմ ուզում, որ եթե մեկին մեղադրանք ներկայացնեմ, ես մեկնաբանում եմ ընդամենը այն փաստաթուղթը, որը դուք անվանում եք կեղծ, իմ նպատակը ընդամենը ասել, որ այն կեղծ փաստաթուղթ չի։ Եթե դուք նույն կետի շուրջն եք պտտվում, իրենք ունեն փաստաթուղթ, որը վկայում է, որ իրենք
այդ կազմակերպությունն է, այդ ՍՊ-ը, այդ նույն ձևով այսօր է արվում։ Հիմա այսօրվա մեր մասնավոր բուրերում սովորողները ունեն բարձրագույն շրջանավարտները կրթություն, թե չէ, դուք ինչպես եք կարծում։ Այն բուրերը, որոնք հավատարմագրում չեն ածել։ Դե գնացեք մտածեք, հիմա ունեն թե չունեն բարձրագույն կրթություն։ Բուհա կոչվում, բարձրագույն ուսումնական հաստատություն է կոչվում։ Ծառայություն է մատուցում, մարդիկ հոժարակամ գնում են, դիմում են, ուսման վարձ են վճարում։ Լիցենզիա ունեն, գործնական թույլտվություն ունեն։ Մարդիկ գնում են, հոժարակամ վճարում են, ստանում են ավարտական փաստաթուղթ, սակայն կա բու, որ հավատարմագրում չի անցած, եւ այդ ավարտական փաստաթուղթ անվանեն նույնը, ինչ որ ձեր ասած ավարտական փաստաթղթերը, որոնք այդ այն բուհերին է, որոնք ունեն, ուրեմն պետական հավատարմագրում։ Պետական չէ, ուղղակի հավատարմագրում։ Հարգելի լրագրող, ես ձեզ հրավիրում եմ բանի, ես կկազմակերպեմ, անկեղծ եմ ասում, չէ, հարցազրույց ինչքան ուզեք։ Ես հարցազրույցից, բայց ես մեծ երազանք ունեմ, այնպիսի հարցազրույց ունենամ, այնպիսի լրագրողի հետ, որից հետո ես այսպես մի բան ավելացած, այսպես հարստացած գնամ։ Դուք ինձ անընդհատ տանում եք դեպի անդուն ձեր հարցերով, դուք այնքան կներեք, ոչ բանը հարցեր եք տալիս, եկեք գնանք, ես ձեզ ասել ոնց պետք է հարցը տալ, էլի։ Դուք բուհը չգիտեք ինչա, բայց բուհից անընդհատ հարց եք տալիս։ Դուք մի միջնորդ հանդիսացեք իմ և մյուս լրագրողի միջև։ Ինչ որ հարց է։ Չեք կարողանում հարց տալ դուք։ Կներեք իհարկե, իզը շատ եմ ուզում, որ դուք կարողանաք։ Բարձրակարգ չէ, բարձրագույն։ Լսեք, եթե բարձրագույն ուսումնական հաստատության դիպլոմ է, այո, բարձրագույն կրթությունն է, բայց այդ բարձրագույն կրթական, մի նայեք էլ ինձ նայեք, ինձ եք հարց տվել արձագանքներին, մի նայեք, մի կառավարվեք, էլի, ինքնուրույն տվեք, ախր ես մինչև ես տարիքին գալը ձեր տարիքին եղել եմ, չէ, հետո մանկավարժ եմ, չէ, երկարամյա, ես շատ լավ աչքերից զգում եմ, ով ում վրա ինչ ազդեցություն է գործում շրջապատը։ Հիմա դուք ինձ նայեք, տեսեք, բարձրագույն ուսումնական հաստատություն, այո, այդ թույլատրված գործունեությունը տվյալ կազմակերպությունը ունեցել է թույլտվություն կազմակերպել բարձրագույն կրթություն և կազմակերպել է ու տվել է համապատասխան վկայական։ Հիմա ձեր հարցն ինչ է, դա բարձրագույն կրթությունն է, թե չէ, ֆորմալ այո, որակյալ է այդ կրթությունը, թե որակյալ չէ, դա ուրիշ խոսակցության թեմա, բայց որ բարձրագույն է, բայց ինչ է, իհարկե բարձրագույն է, բա լիցենզավորված, թույլ տված գործունեությունն է եւ այլն, բայց իհարկե, բա հո այդպես պատահական հոանօրինական գործունեություն չի եղել, այդ ամենը օրինական օրենքի դաշտում գործունեություն է։ Դուք կասկածում եք դրա օրինականությանը։ Բոլոր փաստաթղթերն էլ օրինական են։ Այլ բանա, որ տվյալ կազմակերպությունը որպես բու հավատարմագրվել է, թե ոչ, էլ հարց չունեք։ Չէ, խնդրեմ, հենց հիմա ասեք, հարցը որն էր, այո, ոչի։ Չէ, դուք գիտեք արդեն։ Չէ, բայց ես կրկնում եմ, այո եմ ասում, ասում եք դա բուհ է, թե ոչ, ասում եմ այո բուհ է։ Հիմա դուք ինչ եք ասում, դուք ասում եք կեղծ է, թե ոչ։ Տեսեք էլ ինչ եք ասում։ Դե լավ, առողջություն, հին տոմարով ձեր գալիք նոր տարին շնորհալ։